Մենք մեղադրում ենք բոլորին, որ մեր տները քանդեցին, մեր չնչին գումարներով հանեցին դուրս, կեսս մնաց անտուն, կեսն էլ քաղաքի ծայրամասերում տուն առավ։ Եվ հիմա մենք պահանջում ենք մեր չտված տարածքի լրացուցիչ փողը հետան, որ մենք գնանք տուն առնենք։ 12 տարի խնդիրը բարձրացրել ենք, դեկտեմբերի 6-ին ընտրություններից առաջ, այո, ոչի ժամանակ, պարոն վարչապետը մեզ սիրով ընդունեց, սիրով համաձայնվեց մեզ օգնի, հենց ընտրությունը վերջացավ, փախե փախտվեց, էլ մեզ ոչ ընդունում է, ոչ լսում է մեզ հարցը, ուր դիմում ենք, ինչ անում ենք, մեր հարցը չի լուծվում։ Այո, մենք պայքարել ենք մինչև հասնենք մեր տներին, կամ փոխադրություն, կամ մեր բնակարաններ, որտեղ այլևս չեն կարող։ Համ մենք առողջությունից ընկանք, համ բարոյապես, ով ա տեսել մի երկրում այսքան ժողովրդին տանջի, թողնչի չեն իջնում մի անգամ մեր ձայնը լսելու, իրան գիտեն իրան ծարածները լավ։ Հուսային պողոտան, խլեցին, մեր ձերքից վերցրեցին, իրենց համար բիզնես արեցին, անդրեցին պետական շահերի համար, այնինչ մեզ պետք էր, որ այդ տարածքը իրանց տայինք, մեզ ոչ մեկից տեղում տուն չտվեցին։ Պետական գերակա շահի անվան տակ սաղ թալանեցին, սաղ տարան, բայց ոչ մի պետական բան չի կառուցվել, սաղ սեփական տները։